Ճիշտ է, մանեկեն էս աղջիկա, բայց տղայի վերնաշապիկ ա հագել։ Դե ինչևէ, կարևորը, որ աշխատանքս ցույց տամ։ Տեսեք, գրպան եմ կարել, մեջը դրել եմ սև կտոր, վրայից այս փոքր կտորը հենց իրա կտորից եմ հանել, իրա տակերը կլոր-կլոր էր, առջևի մասի այդ կլորը կտրել եմ, հանել եմ, ու դրա հաշվին այս սիրուն գրպանն եմ կարել։ Ահա, ինչ որ սայտով պատվիրել են այս վերնաշապիկը, ու հաճախորդս ասել է, ես առանց գրպանի չեմ հագնելու։ Այտենց ուղարկել է իմ մոտ։ Նայեք։ Ճիշտն ասած, կարող էի երկու հատ անեի գրպան, բայց մարդը մի հատ ա ուզել։ Դրա համար ես մի հատ եմ արել։ Առհասարակ նման դեպքերում միշտ աշխատում եմ, որ հենց իր կտորով հարցին լուծում տամ։ Օրինակ, եղել են դեպքեր, որ այս հետևի հատվածի, չնայած այստեղ բան ա, իր այդ թիկունքի կտորը, որ լինում ա սենց կտորով, ու երկու տակ ա լինում կտորը, եղել ա դեպքեր, որ դրա հաշվին եմ արել, այսինքն մեջի երկրորդ շերտը հանել եմ ու դրա հաշվին արել եմ գրպանի պլանկա։ Բայց այս դեպքում կոնկրետ ինքը ուզեց, որ առաջի մասի, առաջամասի այդ ներքևի կտորը, այդ կլորությունը չլինի։ Եվ դրա հաշվին ես կարողացա գրպանի այս պլանկայի կտորը ձեռք բերեմ։ Իսկ մեջի համար արդեն սև պլաշովկա կտոր եմ դրել։ Մարդը սիրուն հարմար կհագնի։ Համարձակ եղեք և աշխատեք, որ միշտ ինքը իր կտորով հարցին լուծում տաք, որովհետև ամենագեղեցիկը այդպես է ստացվում, երբ որ հենց իրենից ստացած կտորից ես դնում այդ տվյալ դետալը, դնում ես իր կտորով։